Շնորհակալություն հրավերի համար։ Հայաստանի Հանրապետությունում նոր կորոնավիրուսի վարակի առաջի հաստատված դեպքն արձանագրելուց հետո 2020 թվականի մարտի 2-ից սահմանային անցակետերում ծառայություն իրականացնող ոստիկանության ծառայողներին հատկացվել է բժշկական ձեռնորդների և դիմակներ։ Հանրապետության նախագահի Վարդգես Սահակյանի 2020 թվականի մարտի 13-ի հանձնարարությունը համաձայն ոստիկանության հսկողություն է սահմանել օտարերկրյա քաղաքացիների մուտքի վրա։ Սահմանային 4 անցակետերում Աղավնող, Խարխապուտ, Խնձորեսկ, Կապակովսական անցակետերում նոր կորոնավիրուսի վարակի տարածումը կանխելու ուղղված աշխատանքները ուժեղացվել են։ Ոստիկանության ծառայողները հսկի չանցագրային կետերում կանգնեցնում են ուղարվող տրանսպորտային միջոցները, ստուգում սահմանատող անձանց ինքնությունը հաստատող փաստաթղթերը, բեռնափոխադրման հետ կապված փաստաթղթերը, Հայաստանի Հանրապետություն մեկնող անձանց և Հայաստանի Հանրապետության տարածքում տեղաշարժելու համար սահմանված տեղեկություն է պարունակող փաստաթղթի առկայությունն ստուգում և ըստ անհրաժեշտության ծանոթացնում են Արցախի Հանրապետության պարետի որոշումներին։ Ջերմաչափման նպատակով ապահում են վերջիններից ներկայանալը բուժային տարական հսկիչ կետեր։ Արցախ մոտ գործած անձանց ոստիկանությունը տեղեկացնում է և պարտավորեցնում, որ 14 օր ինքնամեկուսանան, վերջիններից տվյալները վերցում է ինքնամեկուսացման վայրի վերաբերյալ, որպեսզի ոստիկանությունը տարածքային ստորաբաժանումների ուժերով հսկողություն իրականացնեն նրանց նկատմամբ։ Արցախի Հանրապետության ոստիկանությունից տեղեկացնում են, որ նոր տիպի կորոնավիրուսի վարակման տարածման կանխարգելիչ միջոցառումների շրջանակներում հաստատված կորոնավիրուսի վարակով անձանց հետ հնարավոր շփում ունեցած Արցախի Հանրապետության Աղավնող հսկի չանցագրային ծառայությունի կետում ծառայություն իրականացնող 4 ծառայողների ինքնամեկուսացվել են։ Դեր նրանց ծառայության պաշտպանիչ դիմակները ու ձեռնոցները ապահովված են եղել, բայց ապահովության համար ինքնամեկուսացվել են։ Ներկայումս նրանց ազգացողությունը և առողջական վիճակը նորմալ ու անցել են ծառայությունը։